Selamayın cevabı silastarası. Zaten biz ona nasıl boş. İma aynısı yücate görekir en cezbaki kınçırlu, ilazetlilu, araşartlilu, ne olakarkin, ete verir, ajak selam olakarkin. Rolle müsaadın hayatta müsaadın sen olakarkin. Ne? Mayıs'ı tasmin müzik sevdi. Veren ayının ne doğru modelsünleri. İnce Mayıs'ı tasmin bu sefer atrastın neyi bu? Arta ettim müzikleri. Ayo, ne kalkakan çıknajamlar. Hangi insan üçer mi hemen? Kale olur müzikleri. Mayıs pek kalkınak ne kalkın ve tıralları. Hoseyn, bana biçeyn. Ve Mayıs'ı tasmin müzik sevdi. İlla uçakı bohkiz. Hayastami Hanaberության սուրերեն տարած ներխուժեց Չնամու զորքը։ Մի ինչ օրս Չնամու զորքերը գտնվում են Հայաստանի տարածքում, դուրս չեն եկել երի տպավորությամբ, քանի դեռ մենք շարունակ ենք մնալ այսքան վիճակում, դուրս չեն եկել։ Եվ այս իմաստով մենք գերանայեցինք մեր մոտեցումները։ Եվ հիմա մենք օրակարգում ենք, այդ օրակարգը հավերժություն և հաշտություն բերելու օրակարգ։ Այսօր իրավիճակն այնպիսին է, որ Հայաստանում երկու բևեռներ են բաժանվել, քաղաքական պրոցեսները բաժանվել երկու ուղղության, մի ուղղությունը գործող իշխանության բևեռն է, որ ասում են, որ ժողովուրդ ջան, մեզ տվեք, ինչ են ասում, օղբացա, թավիշ, թավշա, օղբատը, ինչ են հիշում, մենք կգանք, կպատժենք, չգիտեմ ինչ բան, այն նույն տեքստերը որ եղել են. Այն ուս կողմեր, ասկան ժողովուրդ ջան, մենք կգանք սրանց կպաճի։ Լուսավոր Հայաստանը կոչ անում դադարեցնել ատելությունը, դադարեցնել իրար պատժելու մասին, այս խոսակցությունները, այս կիսահայերախառն հետորաբանությունը, իրար վիրավորելը, և կենտրոնանալ մեր պետական շինարարության գործի վրա։ Մենք ունենք մեկ շնամի, այդ շնամին այսօր մտերա մեր տարածքը։ Մենք ունենք մեկ շնամի, ով որ մեր երկայների գերության և պատան դեպահում իր բանտերում։ Մենք ունենք մեկ շնամի, որի աչքը դեռևս մեր հայրենիքի վրա է, մեր հողերի վրա է, մեր ճանապարհների վրա է։ Եվ քանի դեռ մենք երկրի ներսում իրար հետ ենք պատերազմում, այդ շնամին պատերազմում մեզ հարկում է։ Եվ Լուսավոր Հայաստան կուսակցությունն առաջարկում է հիազորություն ստանալ ձեզանից, հիազորեք մեզ, մենք համախմբենք ամբողջ քաղաքական դաշտը։ Ինչպես ենք դա անել։ Առաջին բանը, որ մենք պետք է անենք, ոչ մի ուժ չպետք է հաղթի այս ընդդիմություններում, ոչ մի ուժ չպետք է միազգան կարողանա կառավարել այս երկիրը։ Մենք տեսել ենք հարաբերականները, որ ոնց են միազգան կառավարել, մենք տեսանք հեղափոխությունից հետո 73%-ով իշխանությունը ինչ արեց։ Հիմա միակ տարբերակը, որ կարողանենք ոգի կանգնել, դա ազգային համաձայնության կառավարության ձևավորումն է։ Ինչպես կարող ենք անել։ Դա կարող ենք անել բոլոր տարաձայնությունները մի կողմ դնելով։ Այսինքն, իրար ոչնչացնելու այս երկու խմբերը չպետք է հաջողություն ունենան այս ընդդիմություններում։ Հենց այս կոչ ենք անում։ Քրեարկեք Լուսավոր Հայաստան կուսակցության հոտին, մենք կպարտադրենք ներքաղաքական խաղաղություն։ Մենք քաղաքացիների տված հստակությամբ կարծրագրենք, որ մեր ժողովուրդ ուզում է խաղաղություն երկրի ներսում, հանրապետություն երկրի ներսում, կայունություն երկրի ներսում, որը օդ ու ջրի պես մեզ պետք է մեր սահմանները ամրացնելու համար, օդ ու ջրի պես մեզ պետք է մեր բարակը վերականգնելու համար, օդ ու ջրի պես մեզ պետք է, որ մենք կարողանանք մեր արտաքին խնդիրները լուծել։ Հայաստանի Հանրապետության հարտարանները ավելի մեծ է, քան մեր պետական բյուջեն է, ավելի մեծ է, քան մեր պետության հարավությունն է։ Ժողովուրդ ջան, շատ պարզ այս ընտրությունը, բարդ ոչ մի բան չկա։ Այս ընտրություններով որոշվում է ունիսի 21-ին շարունակելու ենք երկրի ներսում իրար կողմով կծել, թե ոտքի ենք կանգնելու և շարժվելու ենք առաջ։ Հիմա մենք էլ հարցնում են, ասում են, հիասթափված ենք բոլորից, ոչ մեկին չենք հավատում, ոնց ընտրեն։ Հեշտ է շատ, շատ պարզ է։ Ես չեմ հիշում ընտրություններ, որ Հայաստանի բոլոր ղեկավարները մասնակցեին այդ ընտրություններին։ Այս ընտրություններին մեր բոլոր ղեկավարները մասնակցում են։ Երեք նախագահները մասնակցում են, գործող վարչապետը մասնակցում է։ Հիմա ժողովուրդը տեսել է, ոնց է 27 տարի
Երեք նախագահներով երկիր ղեկավարներ եւ ոնց այս երեք տարի ղեկավարներ գործող իշխանության օրոք։ Հիմա ես ասում եմ, ոչ թե ներկա հետ գնալ կամ տեղում մնալ, ներկա գնալ առաջ։ Տվեք այդ հնարավորությունը, մենք երկիրը շարժենք առաջ։ Ծրագրերը բաժանված են, կան կնայեն։ Ես ուզում եմ ասել, որ բոլոր ուժերը ունեն ծրագրեր։ Ի պատիվ բոլոր ուժերի, բոլոր ուժերը ունեն շատ լավ ծրագրեր, ընդդիմ ծրագրեր ունեն։ Բայց այդ ծրագրերից ոչ մի դրույթ կյանքի չի կարող կոչվել, եթե հայ ազգը, հայ ժողովուրդը իր լավագույն միտքն ու կարողությունները չի կերտանացնում մեկ տեղ։ Եթե չշարունակում ենք մեր դիտելիքը ծախսել, իրար ոչնչացնելու, իրար դեմ պայքարելու վրա, մենք շարունակելու ենք մնալ թույլ եւ չշտանի շարունակելու ապտելել մեր թույլությունից։ Այս օրերին այդ երկու հակամարտող կողմերը իրար սենց ասած նանյուրներ են անում, Ալիև ուզմա, որ դուք լինեք, չէ Ալիև ուզմա, որ դուք լինեք, Ալիևի դաշնակիցը դուք եք, չէ Ալիևի դաշնակիցը դուք եք, ես մի բան գիտեմ, նշել եմ Ալիևի դաշնակիցը ովը, այդ Ալիևը ուզում է, որ Հայաստանում իրար կոկորդ կրծենք, իրար հետ մենք կրիվանենք, ինքն էլ վիճակից օգտվի, իր խնդիրները լուծի, դա միանշանակ, բան չկա, շատ պարզ է դա։ Ես սրա համար ժողովուրդ ժողովուրդ ենք ասում ենք, որ այս ապտայատ ընդրությունները հենց այդպես չեն կազմակերպվել։ Սրա մեծ լոբինգի, զորողությունների, բանակցությունների աղջիկ է, ոչ չեն համաձայնվում որ ընդրությունների։ Բայց որևէ այդ ճանապարհ չկա, որ ժողովուրդը որոշի վերջ հաշվում, ոնց ենք շարժվելու առաջ։ Եվ սա հնարավորությունը, որ մենք որոշ միսի 20-ի 5 տարին մեկ մեզ տրամադրված մեկ ձայնը, որը երկիրը կառավարելու միակ մեխանիզմն է, որ ունենք, դրանք եւ ճիշտ իրավեր։ Հուսաբար Հայաստան խմբակցությունը վերջին երկու տարիներին երևի խորհրդանում երրորդ ուժը, ընդդիմալի խմբակցություն։ Գործող իշխանությունը ունեցել է եւ դերևս մի սահմանադրական մեծամասնություն, ավելի քան սահմանադրական մեծամասնություն։ Ինչ ուզեցել արել են, ինչ նախաձեռնել եք ապարել։ Ես այսօր հիմա փոխեք ես վիճակը, ոչ ոք չպետք է ունենա այնքան իշխանություն, որը որ մենք տեսել ենք վերջին տարիներին։ Դա բերում է մեր ձախողքեր, ոչ մեկին չեն լսում, ոչ մեկի կարծիքը չեն լսում, և ասում են մենք ամեն ինչ գիտենք, այդ ամեն ինչ գիտենալու արդյունքը այսօր այն ինչ որ մենք ունենք, այս արհավիրք է, որի մեջ մենք հայտնվել ենք։ Հետևաբար, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ ասել, որ մենք միշտ եղել ենք հասանելի, շարունակելու ենք մնալ հասանելի։ Բոլոր իրավիճակը, այստեղ Տավուշի մարզից արմատներով Սարգիս Ալեքսանյան, ռեցիդիվան հրատարակող Տավուշի մարզից մենք ընտրված պարտադրանքով չենք ունեցել, այդ Սարգիսը գիշերցել ենք, այստեղ աշխատել ենք։ Բոլորը գիտեն, բոլորը ճանաչում են, բոլորը տեղում են էլ և անդադար այստեղի խնդիրները բարձրացան։ Հնարավորություն տվեք ավելին անենք, այդ հնարավորությունը ձեր ձեռքերում է։ Եվ ում որ փորձել եք և ձեր միսերը տապարել են, նրանց հետ մի քվեարկեք։ Մի անգամ էս վերջին մեկ շաբաթում, 10 օր առաջ էր, գործող վարչապետը մի ընտանիքի միտք ասեց, ասեց, այս ընտրությունները գործող իշխանության, այսինքն իր և նախկին նախագահների դատն է, ասում ասում ժողովուրդ գնացեք ընտրական տեղամասեր և մեզ դրատել։ Գիտեք, միշտ չի, որ համաձայնում են Փաշինյանին, դա ցավ բացառիկ դեպք է, համաձայնում են։ Այո, այդ օրը այդ դատն է, ով ոնց վարում էր այս երկիրը, գնացեք ձեր դատը տեսեք։ Ես էլ ասում եմ, ժողովուրդը թող ձեզ դատի, ես էլ ընտրի։ Ինչի, որովհետև ձեր կառավարման համար եք ասել։ Էդ է կար, դրան եք ասել ձեր երկիրը, որ անդադար խոսում ենք իրար դատելու մասին։ Միակ չտեսանք մեկը իրականում պատասխան տվեց։ Ոչ ոք ոչ մի բանի համար պատասխան չտվեց ձեր երկիրը։ Եվ շարունակաբար դեռևս լսում են ելույթներ, որ մենք կգանք, որը պատասխան կտան, տվեք մեզ Կողբացյան մանդատը։ Հենց ես տվել էին Կողբացյան չէ, չգիտեմ, աշխատի ավելաուժեղ մանդատ են տվել։ Տարածաշրջանում ո՞ր իշխանությունն է ընտրությունների միջոցով 73 տոկոս ձայն հավաքել։ Մեծ շանս էր բացվել հեղափոխությունից հետո ամեն ինչ սկսել նորովի, վերականգնել իրապես երկիրը, ամեն ինչ անել, որ այս վիճակում չհայտնվենք։
բայց կապալվել եմ ինչ անցել, բայց դրա մեջ ժողովրդի մեղքը չկա, որտեղ ժողովուրդը արել է հեղափոխություն, փոխել է համակարգը, այն համակարգը, որի դեմ պայքարում է, բայց այն մարդիկ, որ եկել են հեղափոխության իշխանության, նրանք կոմպետենտ չեն եղել, պրոֆեսիոնալ չեն եղել, ով էլ կոմպետենտ էր, պրոֆեսիոնալ էր, նրանց հաշվի չեն առել, տեսա, արդյունքը սա է, ինչ որ ունեմ, հիմա պետք է այդ խոստումները, այն ինչ որ տրվել են ժողովրդի 15 թվականին, կյանքի կոչվեն, ո՞նց պետք է կյանքի կոչվեն, բոլորի միջոցով, բոլորի համախմբման արդյունքով, որևէ մեկին չմերժելով, որևէ մեկին չվասկանելով, որովհետև մենք այլևս ռեսուրս չունենք իրար մերժելու, իրար բացառելու, ընդհակառակ, պետք է իրար ներառենք, պետք է իրար համախմբենք, եւ բոլորի գիտելիքն ու ուղղությունները, փորձը, կապերը, հնարավորությունները ներդրենք ներդրի զարգացնելու համար։ Ահա Լուսավոր Հայաստան ուսուցչության ուզածը մեր առաջարկը եւ մեր օրակարգը։ Հունիսի 20-ին աջակցել այս օրակարգը կյանքի կոչելու համար։ Շնորհակալություն ուշադրության համար, շնորհակալություն, որ լսեցի, եւ եթե հարցեր կան, այստեղ են կարող պատասխանել ձեր հարցերին։ Կարող ենք գրաֆոնել ողացը։ Հակարող առանց միկրոֆոնի շփվել քննարկել չգիտեմ խոսել։ Շնորհակալություն ժողովուրդ ջան, շնորհակալ եմ Աստված բոլորիս պահապան, մենք ձեր վրա հույս ենք դնում, ես հիշում եմ, որ մենք հունիսի 21-ին արտանալու ենք երկրում, որտեղ հնարավորություն է լինելու բացված բոլորին համախրելու և բոլորով առաջ շարժվելու։ Շնորհակալություն։